Շատ շարժվող եմ քարոզի ժամանակ ու ինձ այսքան փոքր տեղ եք տվել։ Բարք Հիսուսին։ Ես կնդլայն եմ իմ վրանները։ Կլայնացնեմ իմ վրանները։ Հալելույա։ Բարք Հիսուսին։ Դու սիրում ես Աստծուն։ Դու ուրախ ես, որ այստեղ ես։ Ուրախ ես, որ Տիրոջ տան մեջ ես։ Ամեն։ Գիտեք, Աստվածաշնչից մի տեղ պատմեմ, երբ որ Սամարացի կինը հանդիպեց Հիսուսին, ու Հիսուսը ասեց, եթե իմանաս, ով ա քեզանից ջուր ուզում, դու կխնդրես նրանից։ Միայն իմանանք, թե ով ա ինձ ու քեզ ասում, արի եկեղեցի, միայն իմանանք, թե ով ա մեզ կանչում, իրա ծառա լինելու, մենք կխնդրեինք նրան։ Ու Հիսուս Քրիստոսը հետաքրիր մի բան ասում, ասում է, եթե իմանայիր, ով ա քեզանից ջուր ուզում, դու կխնդրեիր իրան, եւ ես քեզ կտամ կյանքի ջուրը, որ երբեք չես ծառավի, ես քեզ ունեմ այդ ջուրը տալու։ Ու գիտեք, Սամարացի կինը մի բան ասում, ասում է, Հիսուս ասում է, դու սկի դույլ չունես, սկի դույլ չունես, ու հորն էլ շատ խորն ա, դու ո՞նց կարող ես ինձ ջուր տալ։ Գիտեք, ասեմ ձեզ, այդպիսի անհնարին թվացող բաները Հիսուսի համար հնարավոր է։ Ու գիտես, երբ որ մենք երբեմն հանդիպում ենք Հիսուսին, կամ նորահավատ ժամանակ, երբ որ գալիս ենք, դարձի ենք գալիս, գալիս ենք Հիսուսին, Հիսուսը կամ հենց ավետարանիշները կամ ծառայողները մեզ ասում են, գիտես, այս ինչ բանը կարա Հիսուս անի քո կյանքում, ինչ որ անհնարին ա քո համար, Հիսուսի համար հնարավորը կարող անել, մենք ասում ենք, սկի դուք դույլ չունեք, խորնա շատ, հորը, դուք ո՞նց կարող եք մեզ ջուր տալ։ Ու գիտես, երբ որ մենք Հիսուսին տեսանելի աչքով, մարմնավոր աչքերով ենք նայում, Հիսուսին դարձնում ենք անկարելի մեկը, անզոր մեկը։ Գիտես, ինձ ու քեզ հարկավոր ա, ինձ ու քեզ հարկավոր ա, որ Տիրոջը տեսնենք հոգևոր աչքերով, եկեղեցին տեսնենք հոգևոր աչքերով, ծառաներին տեսնենք հոգևոր աչքերով։ Իմ կյանքից վկայ եմ, երբ որ ինձ Հիսուս Քրիստոսի ավետարանն էին վկայում, Տիրոջ մասին էին վկայում, գիտեք, հետաքրքիրը որն է, ես ասում էի, այնպիսի մի կյանքում եմ ես ապրում, որ իհարկե ովքեր որ չգիտեն, ասեմ, ես հանցագործ կյանքից եմ ապաշխարել, եկել եմ Քրիստոսին, Տերը ինձ ողորմել ա, գտել ա այդ ճայճի մեջից, անել ա, ու երբ որ ինձ վկայում էին, ասում էի, ես այստեղ եմ, այնպիսի մի կյանքի մեջ եմ, ասում եմ, ու դուք այնպիսի մի կյանքի մեջ եք, որ անհնարին ա ես այստեղից այստեղ լինեմ, եթե ծնված լինեի, ես Քրիստոսին տեսած լինեի, եթե ծնված լինեի, ես աղոթքներ տեսած լինեի, եթե ծնված լինեի, աստվածաշունչ կարդալ սովորած լինեի, տանս մեջ այդ ամեն ինչը տեսնեի, միգուցե ինձ համար էլ հեշտ կլիներ, բայց հիմա ես լրիվ այս մի ծայրում եմ, դուք ինձ ասում եք, թող այդ ամենը արի այս մի ծայրը։ Իմ համար անհնարին էր դա, իմ համար անհնարին էր ապաշխարություն, իմ համար անհնարին էր կյանքիս փոփոխությունը, ու ես ու դու երբեմն կանգնում ենք մեր խնդիրները, մեր հոգսերը, մեր բեռերը բերելով Հիսուսի առաջ, ասում ենք, Հիսուս, բայց դու հնարավոր ա, որ դա անես, հնարավոր ա, որ դա լուծես, հնարավոր ա, ախր դու դույլ չունես, ու հորը խորն ա, գիտես, բայց Հիսուսը կյանքի ջրի մասին էր խոսում, ու ասեց, ես քեզ կտամ ջուր, որ կյանքումդ չես ծառավի այլևս։ Ու այս աղջիկ ասում է, տուր ինձ այդ ջրից, տուր ինձ այդ ջուրը։ Նույն բանը կատարվում ա, երբ որ Հիսուս ասում ա, ես եմ կյանքի հացը։ Հովանես 6-րդ գլխում գալիս են Հիսուսի մոտ, ասում են, Հիսուս, ես երբ եկար այս կողմ, 6-րդ գլխի 25-րդ խոսքը, ասում են, նրանց, ովի այն կողմին գտան, նրան ասցին, ռաբի, երբ եկար այստեղ, ու Հիսուսը շրջվեց 26-րդ խոսքում, ասում ա, ճշմարիտ ասում եմ ձեզ, ինձ որոնում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսակ, որ հրաշքներ արեցի, բայց որ հացից կերակ ու կշտացակ,
դուք ինձ հետևում եք հացի համար, դուք ինձ հետևում եք մարմնավոր ացի համար, մարմնավոր սնունդի համար, նյութական կարիքների, նյութական խնդիրների համար, բայց ասում եմ, նայեք, ինքը դրանից առաջ հրաշք էր արել եւ 5000 հոգի կերակրել էր, նրանից հետո նա հայտնվել էր մի վայրում ու գալիս են գտնում են Հիսուսին, ասում են ես երբ եկար այստեղ, գտնում են Հիսուսին ու Հիսուսը ասում է այ այդ ամեն ինչը ինչ որ արեցի ձեր կյանքում, ասում է դուք ոչ թե վերցրել եք հոգևոր կարևորությունը, դուք վերցրել եք մարմնավոր կարևորությունը, ու դրա մեջ ասում է ոչ թե նշանի համար եք ինձ հետևում, այսինքն այդ հրաշքը, որ ես արեցի երկնքից կերակրեցի ձեզ, որ ես եմ Աստծո որդին, որ Հայրը լսեց ինձ, որ գոհացած շատացրեց այդ ամեն ինչը, այլ դուք որ կերակ ու կշտացակ, այ դրա համար եք ինձ հետևում։ Գիտեք, այդ պատմության մեջ ցավալի մի բան կա, որ Հիսուս Քրիստոս ասում է, շարունակությունում ասում է, գործեք ոչ թե կերակուրի համար, այլ այն կորչելու կերակուրի համար մի գործեցեք, այլ գործեցեք այն կերակուրի համար, որ մնացող է հավիտյան կյանքի մեջ, որ մարդի որդին ձեզ կտա, որովհետև Աստված Հայրը կնքեց նրան։ Ու գիտեք, շարունակությունում 48-ում ասում է, ես եմ կյանքի հացը։ Ես եմ կյանքի հացը, ինձ կերեք, եթե ինձ մեկը չուտի, շարունակությունում ասում է, սա է այն հացը, որ երկնքից իջնում է, եթե մեկը սրանից չուտի, ուտի, չի մեռնի, ես կենթանի հացն եմ, որ երկնքից իջել եմ, եթե մեկ այս հացից ուտի, հավիտենական կապրի, եւ այն հացը, որ ես կտամ իմ մարմինն է, եւ նրան աշխարհ եւ նրան աշխարհի կյանքի համար ես կտամ այդ հացը։ Սա հոգևոր հացի մասին է խոսում, ուզում է երբեմն ու երբեմն Հիսուսը մեր հայացքը ուղի այս աշխարհի հոգսերից, այս աշխարհի կարիքներից դեպի հոգևոր կարիքները, ու ասում է ծարավ ես, ջուր կտամ, որ երբեք չես ծարավի, ասում է դե տուր ինձ այդ ջուրը, ասում է սոված եք, ես հաց կտամ, հոգևոր հացը, որ կյանք է տալիս ձեզ, ասում են դե տուր այդ հացը։ Բայց գիտեք, շարունակությունը, երբ որ Հիսուսը ասում է, որ ես եմ կյանքի հացը, որ սա է ճշմարտությունը, որ սա է, դու ուզում ես կարիքներիդ լրացումը, դու ուզում ես խնդիրներիդ լրացումը, դու ուզում ես հիվանդություններիդ բժշկությունը, սա է ճանապարհը, ու այստեղ գիտեք շարունակությունում ինչ ասում, ասում է եւ նրան գայթա կղվեցին, ասցին ով կարող է քեզ լսել, Հիսուս դժվար բաներ ես խոսում, ով կարող է քեզ հասկանալ, ով կարող է քեզ լսել, ու շարունակությունը ցավալի է, որ ասում է եւ հերաները իրար հետ կռվում էին, սա ինչպես կարող է իր մարմինը տալ ուտել, ուտելու համար, մարմնավոր են հասկանում Հիսուսի բոլոր խորհուրդները, Հիսուսի բոլոր ասացները, Հիսուսն էլ նրանց ասեց ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդի որդու մարմինը չուտեք ու նրա այրունը չխմեք, կյանք չեք ունենա ձեր անձերում, ոնց որ նոր մենք հաղորդություն արեցինք, սա այնպես չի, որ ձևական մենք վերցրեցինք խաղողի հյութը, վերցրեցինք հացը, աղոթեցինք, օրհնեցինք, խոսք խոսեցինք եւ կերանք, սա մեզ պատվիրած Աստվածաշնչում, ու ասում ասա խորուրդն, ասում է եթե մեկ իմ մարմինը չուտի, եթե մեկ իմ այրունը չխմի, կյանք չի ունենա։ Գիտեք հետաքրքիրը որն է, սա նրա խորուրդն է, որ մենք պետք է ընդունենք, որ Հիսուս Քրիստոսը վերջ վերջո մեր համար մեռավ, մեր համար կյանքը տվեց, որ մենք կյանք ունենանք ու հավիտյան կյանք ունենանք։ Գիտես Պողոս Առաքյալը Աստվածաշնչում մի տեղ կա գրված, Պողոս Առաքյալ ասում է եթե մենք միայն այս կյանքում ենք հույս դրել Քրիստոսի վրա, մենք ամենաողորմելին ենք այս կյանքում, ամենաողորմելիներից ենք, առաջի Կորինթացի 15:19, եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք, բայց գիտես ինչ, այս կյանքում եթե մի բան չի հաջողվում, այս եկեղեցի այցելով եթե ինչ որ մի հարցիդ լուծումը չի լինում, դու խռովում ես Աստծուց, երբեմն նեղանում ես հովից կամ չգիտեմ տարբեր պատճառներով, բայց Աստվածաշունչը ասում է եթե դուք այս կյանքի համար եք մենակ հույսները դրեք Քրիստոսի վրա, մարդկանցից ավելի ողորմելի, մարդկանց մեջից ամենաողորմելին ենք մենք։ Դրա համար խնդրում եմ սիրելիս, երբ որ դու Հիսուսին մոտենում ես ինչ որ կարիքի համար, ինչ որ խնդրանքի համար, ինչ որ սպասումի համար, խնդրում եմ քեզ Հիսուսի առաջ պայմաններ մի դիր,
Արդեն նա մեր առաջ պայմաններ դրելա, եթե հավատաս, հավիտյան կապրես։ Եթե ընդունես, կփրկվես։ Արդեն բոլոր պայմանները տվելա, մնացելա մի այո եւ ամեն ասենք ու հետևենք ու քայլենք այդ ամենին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Սիրելները, ստեղ մի բան եմ կարդում, ուշադիր եղեք աշակերտ բառին։ Եվ նրա աշակերտներից շատերը, որ լսեցին, ասացին, խիստ բան է այդ բանը, խիստ է այդ բանը, ով կարող է լսել դրան։ Սրանից հետո նորից աշակերտ բառին հիշեք, լսեք։ Սրանից հետո նրա աշակերտներից շատերը հետ գնացին եւ այլևս ման չէին գալիս Հիսուսի հետ։ Սիրելները, սրանք ուղակի եկողները չէին, սրանք աշակերտներ էին։ Գրված է, որ գայթակղվեցին Հիսուսի ճշմարտություն ասելուց ու ասում է, որ ով կարող է քեզ հետևի, ու սրանից հետո ասում աշակերտներից շատերը այլևս չէին հետևում Հիսուսին, թողեցին ու հեռացան։ Գիտեք, այսօր մի մոլորություն կա, երբ որ մարդիկ եկեղեցուց դուրս են գալիս, եկեղեցուց հեռանում են, նեղանալով, վիրավորվելով, չգիտեմ, տարբեր պատճառներով, ու երբ որ խոսացնում ես, ասում ես, ես Հիսուսին չեմ թողել, ես եկեղեցին եմ թողել։ Իսկ կներեք մի հարց տամ ընդհանրապես բոլորին։ Եկեղեցին Հիսուսի ի՞նչն է։ Մարմիննա։ Եթե դու մարմինը թողում ես ու գլուխը Հիսուսնա, ինչ մենակ դու ես մարմին լինում։ Հիսուսը կգա ու քո վրա մենակ գլուխ կլինի։ Հիսուսը չի սիրում, հասկանում եք, Հիսուսը չի սիրում առանց իրա մարմնի դու սիրես իրան, առանց իրա եկեղեցու դու սիրես իրան։ Ինքը այս եկեղեցու համար խաչվելա, եկեղեցին ծնվելա Քրիստոսի հիմքի վրա։ Հասկանում ես, ու անարգել եկեղեցին ընդունել Հիսուսին, այդքան էլ ճշմարտություն չի։ Ամեն, դու ինչ-որ բան հասկանում ես, մենք ավելի խորը կգնանք։ Հիսուսը սրանից հետո շրջվում է 12 աշակերտին եւ ասում է. «Դուք էլ եք ուզում, որ գնաք ինձանից»։ Եվ Պետրոսը պատասխանում է նրան եւ ասում է. «Տեր, ում մոտ գնանք հավիտյան կյանքի խոսքերը»։ Դու ունես։ Եվ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Նայեք, ձեզ մի հայտնություն բացեմ, հետաքրքիրը, Պետրոս ուներ այս հայտնությունը, որ Հիսուսն Աստծո որդին, Հիսուսն է կյանքի հացը, ու գիտեք, Հովանեսն էլ ուներ հայտնություն, որ Հիսուսն Աստծո որդին, ու Հովանեսին անձամբ տեսել էր Հովանեսը, երբ որ աղավնին իջնում էր Հիսուսի վրա, անձամբ երկինքը բացվեց, Աստված խոսեց, որ սա է իմ ինուճար որդին, որին ես հավանել եմ, նրան հետևեք։ Շատ լավ գիտեր, շատ լավ գիտեր Հովանեսը, թե ով է Հիսուսը, ու հայտնություն ուներ, ու անձամբ լսել էր, ու Պետրոսն էլ ուներ հայտնություն։ Բայց երբ որ եկավ գայթակղության ժամանակը, երբ որ եկավ ընտրության ժամանակը, ինչ ես անում քո հայտնության հետ շատ անգամ, բոլորը խոսքը գիտեն, բոլորը լավ աստվածաշունչը գիտեն, բոլորը լավ ծակուցուկերը գիտեն, հոգևոր այսպես ասած, բայց ինչ ես անում այն ժամանակ, երբ որ գալիս է փորձությունը, երբ որ գալիս է իրավիճակ, որ պետք է ներես, երբ որ գալիս է իրավիճակ, որ պետք է զիջես, սիրես, ինչ ես անում, գիտես դու բոլորը, բայց ինչ ես անում քո հայտնության հետ։ Դու ունես հայտնություն, որ նայա որդին Հիսուս Քրիստոսն Աստծո որդին, Հովանեսն էլ ուներ, բայց Պետրոսը նայեք ոնց վարվեց, երբ որ հնարավորություն ունեցավ թողներ Հիսուսին, ասեց, դու ես Աստծո որդին, ես այն հայտնությունը, որ ստացել եմ, երբեք ու երբեք այս հիմիկվա խոսքիցդ չեմ գայթակղվելու, հիմք եմ հանդիսացնելու իմ համար, հիմք եմ վերցնելու իմ համար, որ դու ես Աստծո որդին, թեկուզ ես այդ հայտնությունը երեք ստացա, բայց այսօր ես կկիրառեմ այդ իմ հայտնությունը, ոչ թե միայն ստանալուց կրակով վառվեն, գիտես ինչ հայտնություն եմ ստացել, գիտես ինչ մարգարեական խոսք եմ ստացել, եւ երբ որ գա փորձությունը ու հանկարծ դու ընտրես այն հեշտ ճանապարհը, այսպես ասած,
Գիտեք, հետաքրքիր մի բան ասեմ, բոլորս գիտենք, որ Աստվածաշնչում Հիսուս Քրիստոս ասում է, հիմա հիմարը կկառուցի ավազի վրա, իմաստունը կկառուցի ժայռի վրա, հա, ով որ խոսքը լսում է եւ պահում է, նա ժայռի վրա կառուցում, ով որ խոսքը լսում եւ չի կատարում, նման է այն մարդուն, որ ավազի վրա կառուցում։ Այս վերջերս գիտեք ինչ հետաքրքիր բացվել էր ինձ, որ ժամանակ առ ժամանակ դա այնպես չի, որ դու օրերից մի օր խոսքը լսում ում ես, հավատում ես, ապրում ես, գնում ես եկեղեցի ու այդ ժամանակ դու խոսքը կատարում ես։ Դա այդպես չի, սիրելիներս։ Մեր կյանքի ընթացքում ամեն փորձության, երբ որ մենք հանդիպում ենք, ամեն խնդրի, երբ որ հանդիպում ենք, ամեն իրավիճակի, որ մենք հանդիպում ենք, մենք ունենում ենք ընտրություն ավազի վրա կառուցելու թե ժայռի վրա կառուցելու։ Որովհետև գալիս է մեր հոգևոր կյանքի մեջ, բախվում ենք ինչ-որ մի քրիստոնյայի հետ, բախվում ենք ինչ-որ, չգիտեմ, իրավիճակի հետ, ինչ-որ խնդիրների հետ բախվում ենք, ու Աստված մեզի ասում է, ների ես երեք քեզ սովորացրել եմ, սիրի ես քեզ երեք սովորացրել եմ, զիջի ես քեզ երեք սովորացրել եմ, ու դու այսօր կանգնում ես ընտրության առաջ, ավազի վրա կառուցես, թե ժայռի վրա կառուցես։ Ես մի ժամանակ գիտեի, հենց ապաշխարում ես, արդեն ժայռի վրա ես կառուցում քո տունը։ Ոչ, մենք կյանքի ընթացքում տարբեր բնագավառներում մենք այդ հնարավորություն ունենում ենք ավազի թե ժայռի վրա կառուցենք, եւ դու ինչպես ես վարվում քո հետ վարվելուց։ Ու Աստված մի օր ինձ սովորեցրեց, ասեց, Արթուր, սովորի սխալի հետ ճիշտ վարվել։ Ու սա ինձ համար գերբնական զենք էր, ու ասեց, եթե ես սխալի հետ, մեղավորի հետ ճիշտ չվարվեի, բոլորդ լցվելու եք դժոխք։ Ու Հիսուսը ընտիր սխալի հետ վարվելու ձև գիտի, բայց մենք սխալի հետ երբեմն սխալ ենք վարվում ու կորցնում ենք համ իրեն, համ մեզ։ Սիրելիս, չգիտեմ ու մասին է խոսում Սուրբ Հոգին, բայց լսի, սովորի Հիսուսից սխալի հետ ճիշտ վարվել։ Նոր մեր եղբայր ասում էր, որ խաչի վրա ասեց ների, նա սխալի հետ ճիշտ վարվեց։ Ու միայն ու միայն Հիսուսի այս պրոֆեսիոնալ սխալի հետ ճիշտ վարվելու արդյունքում ես ու դու փրկվեցինք ու փրկված ենք այսօր։ Ու Աստվածաշունչը ասում է, մենք երբեք ու երբեք միայն հույսներս Քրիստոսի վրա չենք դնելու այս երկրի վրա, երկրային բաների համար, մենք հավիտենականի համար ենք ապրում, ու հավիտենական կյանքի համար ենք այսօր պայքարում, ոչ թե այս երկրի վրայի մի քանի բաներ։ Հենա երազում էիք, որ գայիք Եվրոպա, երազում էիք, շատ էիք ուզում, կամ որոշները կյանքի բերումով են հայտնվել այդտեղ Եվրոպա, երազում էիր, որ դակումենտ ունենայիր, փաստաթուղթ ունենայիր, ունես, երջանկացրեց։ Չէ, փնտրում ես մյուսը, փնտրում ես այն մյուսը, փնտրում ես այն մյուսը, ու միայն Քրիստոսը, Քրիստոսը մի կտոր մեր աղ ու հացով մեզ կարա երջանի կանի։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Գիտեք, ստեղ հետաքրքիր մի բան կա, այս Հովանես 6-րդ գլխում, ստեղ Հիսուս ասում է, ինչ եք ուզում, ասում է, այնինչ որ ձեզ հետ խոսեցի, հոգի է եւ կյանք է։ Ինչ եք, էլ ավել ձեզ ինչ ասեմ, որ չգայթակղվեք։ Ես այն ինչ որ ձեզի ասացի, հենց 6-րդ գլխում է, ասում է, այն ինչ որ ես ձեզի ասացի, սա հոգի է եւ կյանք է։ Ես ձեր հետ էլ ինչ խոսեմ, որ չգայթակղվեք, ամենակարևոր բանն եմ ձեզ տալիս։ Աշխարհը ոչ մեկ երբեք ու երբեք այսպիսի թեմաներ իմ ու քո հետ չի խոսում։ Հլը նայեք ինչքան շրջապատ ունեք, հլը տեսեք ինչքան ընկերուներ կամ ընկերներ ունեք, հարազատներ, բարեկամներ ունեք, թաղումների տեղ եք գնում։ Ո՞վ է Հիսուս Քրիստոս այսքան ժամանակ քո հետ խոսում։ Աշխարհը սաղ օրը, ոնց խապեցի, ոնց գցեցի, ոնց ֆռացրեցի, ոնց ուզում էր խապեր չթողեցի, չգիտեմ, ու այսօր տեսնում ես, որ բոլոր աշխարհի թեմաները, որ ինձ օգուտ եղավ, ինձ օգուտ եղավ, ինձ օգուտ եղավ, բայց երբ որ քրիստոնյայի հետ հանդիպում ես, տեսնում ես ամեն ինչ անում է, որ քեզ օգուտ լինի։ Հիմա չասեք, ես այն մյուսներին էլ գիտեմ, թողենք այն մյուսներին, բայց արեք սիրելիներս անկեղծ լինենք։ Այսօր աշխարհում այնքան մարդիկ կան, իմ ու քո հետ երազում են շփվեն, որտեվ երբ որ իմ ու քո հետ շփվում են, իրանք ասում են, ինչ հանգստություն եմ ստանում, իրանք չեն հասկանում դեռ դա ինչ է,
Ու դու ձև չես բռնում, այսինքն ձևական բաներ անում, որ իրան հանգստացնես։ Դու ապրում ես ոնց որ ապրում ես եկեղեցում։ Դու ապրում ես ոնց որ ասում ես քեզի Աստվածաշունչը։ Դու ապրում ես ոնց որ հոգևոր կյանքն է քեզանից պահանջում։ Ու մեկ է տեսնում ես դիմացինը հանգստություն է գտնում դրանում։ Գիտեք, երբ որ ես նոր էի ապաշխարել, ինձ Եվրոպայից դեպորտ էին արել, ես բանտում էի, ասես մեկու մեջ կվկայեմ մի մասին, որտեղ ես ժամանակ չունեմ։ Բանտում էի, ինձ դեպորտ արեցին Հոլանդիայի բանտից, վերջի անգամ Հոլանդիայի բանտում եմ նստել, ու դեպորտ արեցին ինձ Հայաստան, երբ որ ես մտա մեր տունը, այնքան խավար էր մեր հին տունը, ես չէի կարողանում այնտեղ ապրել։ Ես ճնշված, մի տեսակ սենց, ես իրոք այդտեղ չէի կարողանում ապրել։ Ես էլ ապաշխարել էի արդեն եկեղեցի այցելում, ես վերցրեցի իմ ամբողջ տունը, օծեցի, աղոթեցի, քանդեցի, բոլոր չարի գործերը, ներեղություն խնդրեցի Հիսուսին, որ այս տան մեջ եղել է սատանայի ծառայությունները, սատանային ծառայի հայություններ, կռիվներ, պրոբլեմներ, անեծքներ, մի խոսքով ապաշխարեցի, մաքրեցի սաղտունը, օրհնեցի, ու գիտեք, հիմա, երբ որ մեր տունը անկեղծ եմ ձեզ ասում, հիմա, երբ որ մեր տանը մարդ է մտնում, հյուր ենք մենք ունենում, իրանք նստած լացում են ներկայությունից։ Գիտեք, ասպես ինչ մտնոլորտ է ձեր տան մեջ, սա իմ ու քո ապաշխարությունից է, իմ ու քո վերականգնումից է։ Հասկանում ես, որ վայրեր կլինեն խավարը, ես ու դու որպես հոգևորներ կկանգնենք, ու այդ խավարը ուղղակի կվերանա, իր զորությունը կվերանա, ու տեղ կգա լույս, տեղ կգա հույս։ Աստվածաշնչում գրված է, որ Հիսուս անունը հույս եղավ հեթանոսների համար։ Ու այսօր հավատացյալ իմ ու քո անունը, երբ որ ճշմարիտ հավատացյալ ենք, ճշմարիտ քրիստոնյա ենք, իմ ու քո ներկայությունը շատերի կյանքում կբերի հույս։ Գիտեք, Պողոսին այնքան եմ սիրում, իր այս վստահությունը այնքան եմ սիրում, որ ասում է ինձ նման եղեք։ Հիմա մի հատ հովիվ հանկարծ ասի ինձ նման եղեք, ասեն, հա պարտա, լսրան նայի, սաղին ուզում է իրան նման լինեն։ Բայց Պողոսը շատ լավ գիտեր, շարունակում էլ էր, ասում է նման եղեք ինձ, ինչպես ես էլ Քրիստոսին։ Այնքան վստահ էր, որ ինքը Քրիստոսին նման է, որ ասում էր ինձ տեսնում եք, հա, դե իմ նման եղեք, դա հավասար է Քրիստոսի նման եք լինում։ Սա մեծ վստահություն է, որովհետև Քրիստոսը եկավ ժամանակ, որ ասում էր, այն ինչ, որ ինձ օգուտ էր, այն ինչ, որ ինձ շահ էր, ես աղբ եմ համարում, վնաս եմ համարում, միայն Քրիստոսին շահ եմ։ Այսօր ես ու դու ինչ, որ բան ուզում ենք Քրիստոսի համար թողնենք։ Ու այսօր ուզում եմ մի փոքր խոսեմ այս բանի մասին, որ այստեղ տեսնում ենք աշակերտներ, որոնք թողեցին Հիսուսին, բայց մենք նաև տեսնում ենք աշակերտներ, որոնք թողեցին Հիսուսի համար։ Երբ որ հիշում եք, Հիսուսը կանչեց աշակերտներին Մատթեոսի մեջ, Հիսուսը Գալիլեայից 4-րդ Մատթեոս 4-րդ գլուխ 18-րդ խոսքից կարդամ, Հիսուսը Գալիլեայից ծովի եզրում ման էր գալի, տեսավ երկու եղբայր Սիմոնին, որ Պետրոս էր կոչված, Անդրեասի եղբորը, ուրկան էին գցում ծովը, գործի վրա էին զբաղված, էին իրանք պարապ չէին, որտեղ ձկնորս էին գրված այստեղ, եւ ասեց նրանց, իմ ետևից եկեք, եւ ես ձեզ մարդկանց որսորդներ կշինեմ։ Ու ես ինչքան կարդացել եմ այս խոսքերը, ես ուզում էի ման գայի մի հատ, Հիսուսը ասեց, թողեք նավերը, թողեք սետկաները, թողեք ցանցերը, նոր ինձ հետևեք։ Ու ես տեսնում եմ, որ Հիսուսը այդ բարերը չի օգտագործել, բայց սա իմ ու քո որոշումն է, թողնենք թե չէ։ Ոստեղ շարունակությունում գրված է, ասում է, իմ հետևից եկեք, եւ նրանք շուտով իրան ծուրկանները թողած նրա ետևից գնացին։ Դրա համար սա այն աշակերտներն էին, որ Հիսուսը հնարավորություն տվեց, ասեց, ուզում եք դուք էլ թողնեք, ասեց, ուր թողենք, կյանքի խոսքերը հազիվ գտել ենք, կյանքի խոսքերը քո մոտ են։ Ու այս այն աշակերտներն էին, որոնք Հիսուսի համար թողել էին ինչ-որ բաներ հետևելու համար Հիսուսին, բայց այն թողող աշակերտները այն աշակերտներն էին, որոնք Հիսուսին հետևում էին ուտելու համար։ Սիրելիս, Հիսուսի համար ոչ մի բան մի ափսոսի, որ թողնես,
Ոչինչ ափսոս չի Հիսուսի համար թողնել։ Անգամ կգնաս երկինք, այնքան կափսոսաս այն բաները, որոնք Հիսուս ասել է թող ու դու չես թողնել։ Այնքան կափսոսաս այդ բաների համար, ու դու կտեսնես այն, որ Հիսուսը ասել է քեզի թող ու դու չես թողել, ու դու կտեսնես, որ դա մուրճի պես է եղել քո ամբողջ կյանքում, որ անընդհատ քեզի հարվածել է այն ամենը, ինչ որ Հիսուս ասում էր թող, դա դարձել է քո կյանքում մուրճ քեզ հարվածելու, քեզ ցավացնելու համար, քեզ վնասելու համար։ Ամեն։ Հալելույա։ Սրանք այդ աշակերտներն էին, որ Հիսուսի համար թողեցին, դրա համար երբ որ հնարավորություն ունեցան Հիսուսին թողնելու, ու ես շատ անգամներ գիտես հնարավորություն կունենաս հպարտանալու, շատ անգամ հնարավորություն կունենաս Հիսուսին թողնելու, խնդրում եմ այդ հնարավորություններից ոչ մեկից մի օգտվիր, ոչ մեկից մի օգտվի։ Ինչ որ բան ստանում ես դու, հա, իզուր չեմ խոսում, չէ՞, ոնց որ լցվում ես ինչ որ խոսքով, Փառք Հիսուսին։ Գիտեք, Եղիսեի ու Եղիայի ընթացքում պահեր եղավ, որ Եղիսեին հնարավորություն եղավ մի քանի անգամ, Եղիան ասում էր թող ես գնում եմ Գաղգաղա, ասում էր կենթանի Աստված, կենթանի իմ Տերը, կենթանի Աստված, որ ես քեզանից հեռու չեմ գնալու, քո հետ գալու եմ։ Առիթ եղավ, որ Ռութը թողեր իր կիսուրին։ Առիթներ են դրանք, որ կարային թողեին, բայց նրանք հավատարմություն պահեցին։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, որ երբ որ դու Հիսուսի համար թողնում ես տեղ Եղիսեն, ասում է, թողեց իր եզները, վազեց Եղիայի հետևից, 3-րդ թագավորած 15-րդ գլուխն է։ Ասում է, թողեց իր եզները, թողեց իր բանուգործ ու վազեց Հիսուսի հետևից։ Նոր քույրերը ասում էին, մենք մի ժամվա մեջ ենք իմացել, որ ծառայություն կա, թողել ենք ամեն ինչ, պատրաստվել ենք, վազել ենք եկեղեցի։ Գիտես, ժամանակ առ ժամանակ պահեր է լինում, ուղղակի պետքա թողնես, որ վազես տիրոջ տուն, թողնես, որ վազես տիրոջ հետևից, թողնես, որ տիրոջ գործ անես։ Ժամանակ առ ժամանակ մենք այդ ընտրության առաջ կանգնում ենք, սիրելիներս։ Ու ժամանակներ կան, գիտես, հավեսով ես գալի տիրոջ տուն, այո, ինչի՞ չէ, ժամանակներ կա հազիվ ես գալի տիրոջ տուն, ժամանակներ կա ուրախ ես գալի տիրոջ տուն, ժամանակներ կա տխուր ես գալի տիրոջ տուն, ժամանակ կա քեզի զորով ես բերում տիրոջ տուն, ժամանակ կա վազելով ես գալի տիրոջ տուն, տարբեր ժամանակներ են, հասկանում եք, բայց հլը դուք նկատեք եկեղեցում ու եկեղեցուց արդեն դուրս գալուց, ինչի լավ է ամեն բան։ Թեկուզ նույն խոսքը միգուցե լսեցիր, որը էլի էր լսել, թեկուզ նույն խոսքը լսեցիր, որը դու էլ ես քարոզել շատ անգամ, բայց գալիս ես սուրբերի ժողովքի մեջ, շփման մեջ, հարաբերությունների մեջ, ինչ որ բան ա քո կյանքում փոխվում, ներկայության մեջ նստելով ինչ որ բաներ ա փոխվում քո կյանքում։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Գիտեք, իմ կյանքից վկայեմ նորից, երբ որ բանտում էի, այստեղ Հոլանդիա բանտում էի, այս Հոլանդիայի բանտում պատին գրված էր, մարգարեական ոնց որ լիներ, ես այդ կամերայի մտել, ու ես աղբորս ասում էի, որ ինձ ավետարանում էր, աղբորս ասում էի, աղբերս անհնարին է, ոնց կարամ ես ստեղից ստեղ գամ, ու գնացի բանտ, բռնեցին, երբ որ բանտ նստեցի, բանտի պատում մեկ էլ, պատի վրա մեկ էլ տեսնում եմ հոլանդերեն գրված այդ խոսք Աստվածաշնչյան, այն ինչ որ անհնարին է մարդու համար, հնարավոր է Աստծո համար։ Ու ես չէի հասկանում, այդ հիմա եմ հասկանում, որ սա Աստված էր բերել դրեի մոտ, որ այդքան ասում ես անհնարին ա, որ հանցագործ կյանքից, գողական կյանքից, խավարի կյանքից, նարկոտիկի մեջից, չգիտեմ, գողությունների ավազակություն, սպանություններ, չգիտեմ, ինչերի մեջից պատկերացնում ես, որ ասում ես անհնարին ա, ես փոխվեմ, ու կստացի ասեմ ձեզի, դու շատերի, որ մտածում եք քարոզեմ կապաշխարի, թե չի ապաշխարի, դուք էլ ձեր ապաշխարությունից մի տարի առաջ, որ ասեին ապաշխարելու եք, հավատացյալ եք լինելու, կասեիք խելքներ թրծրել եք դուք, դուք էլ էիք անհնարին, հասկանում եք, որ կապաշխարեիք, դրա համար նրանք էլ անհնարին չեն, գնացեք մինչև վերջ, պայքարեք իրանց համար, թո ապաշխարեն։ Ու այդ խոսքերը, երբ որ ես կարդացի, որ գրված էր այն ինչ որ անհնարին է մարդու համար, հնարավոր է Աստծո համար, սկսեց դա իմ մեջ պտտվել, սկսեց դա իմ մեջ կյանք բերել, ծնվել, մեծանալ,
Ու այսօր այդ անհնարին թվացող տեղից, պատկերացնում եք, ես կարճ ուղակի ասեմ, ով եմ եղել, ես 19 տարեկանում գաղութներն եմ ընկել սպանության պատճառով, հետո 20-21 տարեկանում, 20-21 տարեկանում ես զոն եմ նայել Կոշի գաղութում, պատկերացնում եք, երիտասարդ տղա, այն մի նկարը իմ մի հատ կգցեք, տես բանը, այն կանգնած մի հատ նկար ունեմ, կգցեք, իհարկե ստեղել է այդպես, բայց մի քիչ մեծացեք, նայեք, ես այստեղ 21-22 տարեկան եմ, այնտեղ մոտավորապես 40 տարեկան եմ, նայեք տարբերությունը, խավարը ինչ անում, ու ես 21 տարեկան էի 1500 հոգանոց գաղութում, ես հեղինակություն ու ես Կոշի գաղութն էին այն, պատկերացնում եք, ես ոնց ասեի, ես ոնց անեի հարցերը, ոնց լուծեի, թե այդպես էր, ու այնտեղ կային ավելի դաժան, ավելի շուտվա նստած, ավելի մասնագետ պրոֆեսիոնալ գողական հանցագործներ, բայց նայեք ուղղակի ինչ էր կատարում Աստծո պաշտպանությունը, ոնց է եղել իմ վրա, որ ես կարողացել եմ այդտեղ դիմակայեմ. Ու իմ ընկերներից շատերը այսօր չկան, ու շատերը ոչ թե չկան, իրանց մահով են մահացել, այլ շատերին սպանել են, ու նրանցից ոչ մեկից պակաս չեմ եղել ես, հասկանում ես, այն ինչի մեջ, որ նրանք են եղել, նրանցից ավել ու ավել եմ նրանց մեջ եղել, եթե նրանք զգուշորեն էին ինչ-որ բաներ անում, ես դուխով բառ այն ժամանակ էլ կար, ես դուխով գնում էի համարձակորեն, այդ բաները անելու, ու գիտես, այսօր տեսնում եմ շատ-շատ իմ ընկերներից չկան ուղակի, սպանել են շատերին, մահացել են շատերը, որոշները նարկոտիկից, որոշներին սպանել են, հասկանում եք, ու տեսնում եմ Աստվածին, լավ, ինչ էր բանը, որ այսօր ես կենթանի եմ, ու մի պատճառ ուղակի, տիրոջ ողորմություններն էին, որ չվերջացանք, և նրա գթություններն էին, որ մինչև այսօր մենք կենթանի ենք, Աստվածաշունչն էլ է խոսում դրա մասին. Ու պետք պատկերացնում ես, ու Աստված փրկում է, Աստված բերում է, որ դու ծառայես իրան, որ դու իրա կամքը կատարես, ու այնքան դաժան է, որ պատկերացնում ես, քեզ փրկում է, դու օրհնված ես լինում, ու այդքանից հետո արդեն այնքան ես անարժեք դարձնում այդ փրկությունը, որ արդեն մի մտքի ծայրով անցնում է եկեղեցի, թողես Աստծուն, թողես քննադատես եկեղեցին, չգիտեմ, այնքան ցավ է. Գիտես այդ եկեղեցու շնորհիվ ես դու փրկվել շատ անգամ, լիշի ու գողացի այն մարդկանց համար, որոնք ձեզի ավետարանել են, որոնք ձեզի եկեղեցի են հրավիրել, օրհնեք, անգամ եկեղեցի այդ եկեղեցում չեք այլևս, գնացել եք ինչ, օրհնեք այնտեղ, որտեղ ծնվել եք, օրհնեք այնտեղ, որտեղ մեծացել եք, օրհնեք այնտեղ, որտեղ հայտնվել եք, բոլոր վայրերում փառք Հիսուսին, շատ սխալ կլինի, հասկանում ես, որ ասենք, առաքելական եկեղեցին ինչա, փառկաստուն առաքելական եկեղեցու համար, փառկաստուն մկրտական եկեղեցու համար, փառկաստուն հոգեգալստական եկեղեցու համար ու փառկաստուն խարիզմատ եկեղեցու համար ու փառկաստուն բոլոր ժամանակների եկեղեցիների համար, որ խոսքը պայե բերե փոխանցել են մեզ, ամեն, երբ որ բանտում այդ խոսքերը կարդացի, այդ խոսքերը այսօր տեսնում եմ ոնց է իրականանում, անհնարին հնարավոր, ու ես այսօր այդ անհնարինից հնարավոր տեղին եմ, ու սա պատճառներից մեկը նայա, որ Հիսուսի ձեռքը բռնած այս ճանապարհ անցնում ես, դու այո մենակը անհնարին է, դու այո մենակը անկարելի է թվում, բայց ես մի օր, երբ որ այնտեղ դատի էին ինձ տանում, մետաքրքիր էր, ես սենց հենց այդ ոստիկանությունում կամ մի հատ տեղ, որտեղ բերում են խուցերից հանում են, բերում են այդտեղ, որտեղից պետք է նստացնեն մեքենաները, իրանց հատուկ այդ վառանյոքները, մեքենաները ռեշոտկաներով, որ պետք է տանեն դատի, ու պատկերացնում եք այդ փոքր վայրում, այդ փոքր տեղը, որտեղ բոլորին բերել էին, որ այդտեղից դատի տան էին, հանկարծ Աստված ասում է չոքի աղոթի, ասում տերի Աստված, ես սաղ ինձ են նայում, ես սաղ իմ կողքը տեղել չկա կանգնելու, ես ոնց չոք եմ աղոթեմ ստե, արաբներ, մուսուլմաններ, մարոկացիք, ալժիրցիք, ինչ ազգեր ասես կային, մուսուլմաններ, ու տեր ասեց աղոթի ես տեղ,
աղոթի քո կյանքի համար, աղոթի քո փրկության համար, ու ես հենց այդտեղ չոքեցի, աղոթեցի, ու ես տեսիլ տեսա, որ Հիսուսը իմ ձեռքը բռնած, ես որպես մանուկ ինքը ասես բարձրոտ մեծ, իմ ձեռքը բռնած, կանաչ ճանապարով, դաշտավայրով, այդ ճանապարով ինձ քայլացնում էր, ու դա այդ անհնարին թվացող ճանապարհն էր։ Պատկերացնում եք, ես ապաշխարությունից հետո մտնում եմ բանտերը, քարոզում եմ ավետարանը, հետաքրիր է, ինձ հանդիպում են իմ ժամանակով նստած մարդիկ, այդ միջանցքում մեկը տեսնում, ասում է, Արթուր ջան, ես ինչի համար են, ես անգամ ինչի համար են բերել, ասում եմ, ես անգամ ինչ չեն բերել, ես անգամ ես եմ եկել, ասում են, զարմանում են, նայում են ինձ, ձեռքս աստվածաշունչա, նայում են, ասում եմ, չհասկացանք, ոնց, ասում եմ, այո, ես անգամ Աստծո խոսքով եմ եկել, աստվածաշունչով եմ եկել, աստվածը մցրել, որ բարի լուրը տարածեմ ձեզ, ասում չեն հասկանում ինչ, այո, Աստված ասեց, այնում, որ քարոզել է սատանայի խոսքը, այնում, որ ծառել է սատանայի կամքով, այսօր կմցնեմ, որ քարոզես իմ խոսքը։ Գիտեք, մի օր ուրեմն մի օր մի հատ խուց մտանք, այնտեղ մի օրենքով գող կար նստած, դե ինձ ճանաչում էր իրար, այդ մենք նստած էինք եղել, այնտեղ տղաներ կային սենց նստած, ու ես սկսեցի ավետարանել, ես սկսեցի խոսալ, բան մեկ էլ մեկը կողքից սենց արեց, ասեց, ապեր գողը որ ասում է, բան սենց, ախպերը սենց գողը որ ասում է, բան մեկ է շրջվեցի, ասեցի, գողը ինքը չի է, գողը սատանան է, դե ես հիմա ուրիշ սկզբունքներով եմ ապրում, գիտես, իմ սկզբունքներով ըստ Աստվածաշնչի գողը սատանան է, հիմա չգիտեմ այն սկզբունքներով գողը ով էր, ում էինք ընդունում, թե ինչ էինք անում, ասի, լսի, գողը ինքը չի, գողը սատանան է, հասկանում ես, ու սենց բավոնս բան սենց, ու այդ օրենքով գողը, որը նստած էր, ասեց, հանգիստ նստի տեղը, ես գիտեմ ինչի մասին է խոսում, ինքը հասկանում էր, ես ինչի մասին է խոսում, այո, այսօր գողը սատանան է, որ գալիս է գողանա, թալանի ու սպանի մարդկանց կյանքերը, դրա համար խնդրում եմ, երբեք ու երբեք մի դադարի քո ավետարանելը, երբեք ու երբեք մի դադարի քո մեղավորների համար աղոթելը։ Գիտեք, Աստվածաշնչում մի տեղ կա, որ ուզում եմ միասին կարդանք, նայեք ինչ հետաքրքիր խոսք կա, սա Սամուել Մարգարեի խոսքերից է, իր ասում է, հալելույա, դուք ինչ-որ բան ստանում եք, ամեն, թագավորած կներես Էդգար ջան, ես այդ իմ քարոզս չեմ քարոզում, դրեցի այդեղ մի հատ այդ չէ թուղթ կա մեջը, մի հատ դուր մեջը, այստեղ թագավորածի մեջ մի հատ տեղ կա, ինքը առաջի թագավորած 12:23, առաջի թագավորած 12:23, դու ինչ-որ բան ստանում ես, թե իզուր եմ խոսում, հա, Աստված օրհնի քեզ, առաջի թագավորած 12:23, ասում է, ստեղ 12:23, չէ, ճիշտ է, հեսա, բայց ես, Սամուել Մարգարեն ասում, բայց ես քավ լիցի, որ տիրոջ դեմ մեղ գործեմ, ձեզ համար աղոտ կանելուց դադարելով, այլ ես ձեզ կսովորեցնեմ բարի և ուղիղ ճանապարհները, աղոտքը դադարելը դա մեղ գործել էր Սամուել Մարգարեի համար, ու ասում է, քավ լիցի, որ ես տիրոջ դեմ մեղ գործեմ, ձեր համար աղոտ կանելը դադարեմ, մի դադարեք մեղավորների համար աղոթել, մի ընկեք մեղքի մեջ, շարունակեք աղոթել, եթե նրանք անգամ չեն ընդունում, եթե նրանք անգամ չեն ուզում խոսքը լսեն, եթե նրանք անգամ մերժում են խոսքը, որտեղ ես պատկերացնում եք, մի բան էի ասում աղբորս, որ շատ ծանոթ բան կլինի ձեզ, ասում էի, աղբերս իմ եղբայրն է ինձ ավետարանը քարոզել, իմիջիալոց ասեմ իմ մեծ եղբայրս, ու ես իրեն ասում էի, որ ապերս լավ հավատա սիրի, մենք էլ ենք հավատում Աստծուն, բայց այդքան մի խորացի Աստծո մեջ,
Ու գիտեք ես էտի երբ ասեցի, երբ որ նա 10-նորդ ու զոհաբերություն էր ուզում Աստծուն տար։ Ու հետո հիմա եմ հասկանում, որ դա Սատանայի ամենասիրած խոսքերից մեկն է, որ մարդկանց ասում է՝ մի խորացեք Աստծո մեջ։ Մի խորացեք, որովհետև Սատանան գիտի, երբ որ մենք խորանում ենք Տիրոջ մեջ, մեր արմատները ամուր է գնում, իր ամեն մի քամի փոթորիկ չի կարողանում մեզ իգցի։ Դրա համար ինքը հենց այդ խոսքով ուզում է, խո մենք էլ ենք հավատում, բայց ձեր պես չէ։ Ասում եմ, այդ մեր պեսը ո՞րն է։ Մեկ-մեկ, հա, մենք էլ ենք սիրում Աստծուն, հավատում Աստծուն, բայց դե ձեր պես չէ։ Ասում եմ, Երանի մեր պես լինեիք։ Երանի մեր պես լինեիք։ Ասում եմ, մի գնացեք եկեղեցի, մի այդ հավատացյալների հետ շփվեք, դրանց նման կլինեք։ Երանի մեր պես լինեն շատերը, Երանի Հիսուսի պես լինեն շատերը։ Ամեն, ու գիտեք, այս բանը վկայեմ, ախպերս միշտ ավետարանում էր ինձի, Աստծո խոսքն էր քարոզում, ու ես երբ որ վերջի անգամ բանտում է այստեղ արդեն Հոլանդիա, զանգեցի Աստծի, Աստծի պետ ջան, ասի գիտես, ուղարկում են ինձ Հայաստան, ու ասեց, Արտուր ասեց, քամիներ ու փոթորիկներ կլինեն, ինչ ես խոսում, ու դու կանգուն ես մնալու բան, դա մարգարեական իմ կյանքի վրա խոսքեր էր հրճակվեց, քամիներ ու փոթորիկներ կլինեն ու դու կանգուն կմնաս, ասում եմ, ասեցի, հա, պետ ջան, ասում եմ, գնում եմ, գնամ Հայաստան, հավատալ կդառնամ ու կգամ, ու իրոք այդպես էլ եղավ, դրանից հետո պատկերացնում եք հաջորդ օրը ինձ դեպորտ են անում Հայաստան, կանդալները գցած իջացնում են, նստացնում են ավտոբուս, տանում են այրոպորտ, այրոպորտից, որ ուղարկեն ոչ ցանկալի անձ Եվրոպայի համար, ուղարկեն Հայաստան, պատկերացնում եք հենց այդ ժամերին իմ ախպերս ընկնում է պոեզի տակ մահանում է Հոլանդիայում, ու ես երբ որ հասնում եմ Հայաստան, այդ օրը չեն ասում ինձ, հաջորդ օրը ասում են, բա գիտես, ասում են, ախպերը տնգել է, գնացքի տակ մահացել է, ու ես այնպիսի մի շոկ եմ ապրում, ու հենց այս խոսքն է գալի իմ կյանքի մեջ, որ ես էլ եմ գալի Քրիստոսին, ես էլ եմ գալի ընդունեմ Հիսուսին, Հիսուսի ճանապարով ապրեմ, սենց գնամ, որ պետոյին տենամ, ախպորս տենամ, այլապես ես էլ նրան չէի տեսնելու, որտեղ երբ որ ես գաղութում էինք ուզում էր գարի մոտ Սվիդանի, չէի թողնում, որտեղ ասում էի, դե դակումենտները լավ չէր, ասում էի, պետք է, եթե ուզում է, այս բանը մեջս եկավ, եթե ուզում ես աղբորը տեսնես, պետք է գաս Քրիստոսին, տեսնես, այլապես այլևս դու նրան չես տեսնելու, ու սա եղավ, գիտեք, այդ զսպանակի պես, պրուժինի պես բան եղավ, որ ինձի աշխարից, այդ աշխարի սկզբունքներից ինձի դուրս հանեց և դեպի հոգևոր կյանք բերեց, ու ես որոշում կայացրեցի, գամ կյանքս տամ Հիսուսին, եկեղեցիներ սկսեցի այցելել, եկեղեցիներում սկսեցի խոսքը ուսումնասիրել, սկսեցի, չգիտեմ, ավելի շատ Տիրոջը կպնել, անգամ գիտեք, ես երբ որ եկեղեցի եմ այցելել, ասեմ ձեզ, պարտադիր չի ծանոթ ունենակ եկեղեցում, անկեղծ եմ ձեզ ասում, ոչ մեկ ծանոթ չեմ ունեցել, գնացել եմ եկեղեցի Քրիստոսի համար, եկեղեցուց ելել եմ Քրիստոսի համար, տուն եմ գնացել Քրիստոսի համար, Աստվածաշնչյան դպրոցի սովորում, ոչ մեկ ծանոթ չէ ինձի, մենա գնում նստում էի Հիսուսի խոսքը վերցնում էի, իրան ճաշակում էի, գալիս էի տուն, ու հետո տարիներ անցավ, նոր Աստվածաշնչյան դպրոցում շփումներ, ընկերություններ, ճամբարներով ընկերություններ, ու ասում եմ, ինչ լավ էր այդ ժամանակ, որ ոչ մեկի համար չէի գնում եկեցի, հիմա կարող է գնում ես Տիրոջ համար նաև մեկին տենալու, ինչ-որ բան խոսելու, բայց այն ժամանակ լրիվ գնում էի Հիսուսի համար, գնում էի իմ խոսքը, վերցնում էի, գալիս էի, հասկանում եք, շատ անգամներ դժվարություններ կթվա մարդկանց փրկությունը, մարդկանց ապաշխարությունը, բայց շարունակեք քարոզել, իմ ախպերս չէր դադարում ինձի քարոզել, իմ ախպերս չէր դադարում սերմեր գցել, հասկանում ես, ու անընդհատ ասում էր, մի հատ հոգևոր եղբայր կանցագործ աշխարից է ապաշխարել, ուզում է գա քո մոտ, խնդրում եմ թող գա քո մոտ, ասում էի գա ինչ անի, ուզում է քեզ տեսնի, ասում էի գա ինչ անի, ուզում է քո հետ խոսա, ասում էի գա ինչ անի, ու միշտ հրաժարվում էի, միշտ մերժում էի, բայց բանտում սկսեց հանկարծ այդ սերմերը պտուղ տալին ներսում, ու Տերը դրեց սրտիս մեջ, ասում է, կանչի այն եղբայրը, որ ախպերդ ասում է, ու ես մի օր մինչև եսս կոտրել եմ, պատկերացում եք, իմ եղբայրն է, մինչև եսս կոտրել եմ, հեռախոս ընդեղ գնացել եմ, զանգել եմ, ասել եմ, էն ինչ է իր ասում այդ մարդը, որ գա մոտ, ինչ անում ինքը, բան, գիտես, ասում եմ,
մի օր ասա թող գա իմ մոտ, սրտիս Աստված դրելա, բայց գիտեք իմ աղբորն էի ասում, ու որ երկար ժամանակ ինքն էր ինձ առաջարկում դա, բայց մինչև իմ եսը կոտրել եմ, ոչս այո եմ ասել, պատկերացնում եք, անցել է մի որոշ ժամանակ, ինձ բեռ էր իմ համար, ասես զանգեցի մի օր համարձակացի, ինչ է իրա ասում են տղեն գա մոտդ, հլա ասա թող գա, ասում է հալելույա, փառք Հիսուսին արջանես, վերջերս իրա հետ էի խոսում կակրած, ասում էր սրտիս մեջ Աստված դրել է, որ իրա մոտ գնամ, գիտեք շատ կարևոր է, որ մինչև վերջ կանգնես քո մեղավորի համար, քո չբրկվածի համար, քո հարազատի համար, որը մերժում է, մինչև վերջ, ու խնդրում եմ քեզ նրան մի զորի, որ փրկվի, նրան ավետարանի, որ փրկվի, զորող ունենք, դու կխոսաս, իս Սուրբ Հոգին նրան հանգիստ չի տա գիշերը գլուխը բարձին դնելիս, ամեն, գիտես Աստվածաշնչում գրված է առակած 24-ի 11-ում, ասում է ոչինչ մի խնայիր, հալելույա, փառք Հիսուսին, առակած 24:11, 24:11, ազատիր մահվան տարվողներին և դեպի սպանվելու դողդոջացողներին ազատելու համար ոչինչ մի խնայիր, մենք ոչինչ չպետք է խնայենք մեղավորների համար, մենք մեր ժամանակը չպետք է խնայենք մեղավորների համար, մենք մեր ֆինանսները չպետք է խնայենք մեղավորների համար, մենք պետք է ոչինչ չխնայենք, միայն թե նրանց Քրիստոսի մեջ տեսնենք, գիտես շատ կարևոր է Նեհեմիայի 2:2-ը, երբ որ Իսրայելի պարիսպները քանդված էին, երբ որ ամբողջ Երուսաղեմի պարիսպները քանդված էին, երբ որ ամբողջ դռները այրված էին, գիտես հետաքրքիր մի բան եղավ, նստեց Նեհեմիան ու լաց էր լինում, նստեց Նեհեմիան ու աղոթք էր անում, ու ասում է թագավորը, եւ Նեհեմիայի 2:2-ում ասում է, եւ թագավոր ասեց ինձ, ինչու համար է երեսը տրտում, քանի որ դու հիվանդ չես, ու նկատում ասում է, սա ուրիշ ոչինչ է, եթե որ սրտիցավ, Նեհեմիայի 2:2-ը, սա ուրիշ ոչինչ է, եթե որ սրտիցավ, և թագավորին ասում է, արքա ավիտյան կաց, ինչի համար չտրտմեմ, ինչի համար չտրտմի իմ երեսը, որ իմ հայրերի գերեզմանատանը քաղաքը ավերակա և նրա դռները կրակով այրված են, այսօր գիտես մեր համար, այսօր մեր համար մեղավորները այդ այրված դռներն են, այդ քանդված պարիսպներն են, մենք պետք է սրտացավություն ունենք, ու թագավորը տեսնում այդ սրտացավությունը, պատկերացնում ես, ասում է, ինչի համար է երեսը տրտում, ասում է, ոչ հիվանդ ես, ոչ խնդիր կա, բայց ասում է, սա ուրիշ ոչինչ է, եթե ոչ սրտիցավ, ու Աստված, Աստվածաշունչը ասում է, որ Աստված տեսնում է քո սրտացավությունը մեղավորի համար, ինչքան սրտացավություն ունես մեղավորին հասնելու համար, ոչ թե մի բան կարաս դրա համար անես, այլ որ սրտիդ մեջ ցավ կա դրա համար անես, շատերը այսօր մոլորվում են, գիտես եկեղեցիներից հելնում են, գնում են իրանց ծառայություններն են ստեղծում, գիտես ինչի գայթակղություն, որտեղ իրանք կարում են, որտեղ իրանք խոսք արդեն գիտեն, կարան քարոզեն, ու դա լինում է իրանց համար գայթակղություն, վեր են կենում, ուզում են իրանք քարոզեն, իրանց եկեղեցին իմնեն, իրանք ֆինանսները տնորինեն, իրանք զոհաբերությունները ավակեն, իրանք թիմը կառավարեն, իրանք եւ այլն եւ այլն, բայց քո մեջ սրտացավություն կա, թե դու կարում ես դրա համար ես անում, այս դրդապատճառները պետք է քննես, այս դրդապատճառները շատ կարևոր են, հասկանում ես, ես չեմ ասում վատահելնես, քո կոչման մեջ մտնես, քո ծառայության մեջ մտնես, ես դրա մասին չեմ խոսում, բայց երբ որ դու քո կարողության վրա, կարանալու վրա ես, հասկանում ես, ուզում կառուցես եկեղեցին, չի ստացվելու քանդվելու, բայց երբ որ քո սրտացավության մեջ, քո հայտնության վրա, չից ես ստացել, դրա վրա ես ուզում կառուցես, կարա երկար տևի, կարա երկար գնա, կարա շատերին փրկի, հասկանում ես, դրա համար մենք մեր կարողությունով չպտի անենք ինչ-որ գործ, ես օրինակ թմրամոլ եմ եղել, դե ազատագրել այնց Հիսուսը, դե գնամ թմրամոլներին ազատեմ, լսի կոչում կա կյանքիդ մեջ,
Գնա արա, կոչում չկա, կապ չունի, դու թմրամոլ ես եղե։ Բանտարկյալ եմ եղե, ազատվել եմ, դե հեսա գնամ բանտարկյալներին ազատեմ։ Լսի, դու կոչում ունես քո կյանքի մեջ, որ այդ ծառայությունը ղեկավարես։ Բաժալուստամ մտի ու գնա առաջ, բայց եթե կոչում չունես, կապ չունի, դու նստե հելել ես, կապ չունի, դու նարկոտիկ ես օգտագործել, կապ չունի, դու ալկոհոլիկ ես եղել, եթե դու կոչում չունես, մի գայթա կղվի, որ ելնեմ իմ ծառայությունը բացեմ, իմ ծառայությունը հիմնեմ ու սկսեմ թմրամոլ ալկոհոլիկ փրկելու։ Ես նուր բաներ եմ ասում, չգիտեմ ում համար եմ ասում։ Հալելույա։ Գործ առաքելոց 20:27 ասում է, ես հետ չքաշվեցի Աստծո կամքը ձեզ համար ասելուց։ Ես հետ չքաշվեցի, ես բոլորը ասեցի, ես Աստծո խոսքը փոխանցեցի ձեզ։ Ու հետաքրիրա շատ կարևոր է, քարոզելուց հետո խնամք տանես նաև այն մարդուն, որ քարոզել ես։ Ամեն, թե չամեն։ Առաջի Թեսաղոնիկեցիների 2:8-ում տեսեք ինչ է գրած։ Մենք եփ ենք վերջացնելու, թե արդեն վերջացրել ենք։ Հա՞։ Ժամանակ կա, բայց օդ չկա։ Չէ՞։ Հալելույա, դիմացեք։ Վերջացնում եմ։ Նայեք առաջի Թեսաղոնիկացիների 2:8-ում գրված է. Այսպես էլ մենք խանդակատ սեր ունենալով դեպի ձեզ, հաճեցանք ոչ թե միայն Աստծո ավետարանը տալ ձեզ, այլ մեր անձերն էլ, որովհետև մեր սիրելիները եղաք։ Ոչ թե միայն ավետարանը տանք ձեզ, այլ մեր անձերն էլ տանք։ Սիրելիներս, ուշադիր եղեք, սա շատ կարևոր է, ոչ թե միայն ավետարան ուղակի շպրտեք մեկի վրա, այլ խնամք էլ տարեք նրան։ Ու Գործկառաքելոց 15:36-ում ասում է, այցելիր քարոզվածներին էլ, այցելիր նրանց, ում որ քարոզել ես, այցելիր նրանց, շատ անգամ սա էլ է պետք։ Ամեն, ու շատ կարևոր է, որ ոչ թե միայն ավետարանը տանք, այլ մեր անձերն էլ տանք, այն մարդկանց համար, ում որ քարոզել ենք։ Թեսաղոնիկացիների թուղթն ասում։ Ու շատ տեղեր կա, բայց ես չեմ ուզում ասեմ, ես մի բան եմ ուզում վկայեմ ու վերջացնենք, երբ որ Աստված հանեց ինձ այդ բանտերի, այդ հանցագործ կյանքից, այդ նարկոտիկներից, այդ չգիտեմ տարբեր վատ կյանքից, գիտես ինչ, ես այնքան լավ էի զգում ինձ եկեղեցում, քույրերի, եղբայրների մեջ, այո, ամեն, ալելույա, քույրի, եղբայր, բայց եկավ ժամանակ, Տերը ասես, դավայ գնա թմրամոլների մեջ։ Ես ասում էի, չէ, Տեր ջան, լավ աստեղ, հազիվ պրծել եմ ես այդ դեմքերից, հազիվ պրծել եմ ես այդ կյանքից, հազիվ պրծել եմ ես այդ խառը բաներից, ստե լավ ա, ջան, ջիգյար, քաղցր, բարև ձեզ, տեսյուն ձեզ, Աստված օրերից մի օր ասեց, դավայ գնա, ու ես հիշում եմ, որ Մովսեսի պես, ոնց որ Երեմիայի պես, ասում էի, չէ, ինձ մի ուղարկի, բայց ասեց, գնա, որ կուղարկեմ, խոսա ինչ որ կխոսեմ, ու սա շատ օրհնություն է, երբ որ դու քո կոչման մեջ ես ելնում, Աստված քեզ ուրը ուղարկում է, գնա, գիտես, պարտադիր չի, դու քո կոչման մեջ լինես քո եկեղեցուց դուրս, քո կոչման մեջ կարաս լինես քո եկեղեցում, հասկանում ես, չգիտես ինչի ամեն մարդ իր կոչման մեջ ուզում է լինի եկեղեցուց դուրս, ինչի համար, եղի քո եկեղեցում քո կոչման մեջ, ամեն, Աստված օրհնի ձեզ, եկեք ոտքի կանգնենք, գնվագես, հալելույա, գիտեք, ես երբ որ նոր էի ապաշխարում, բանտում այս երկու մտքերը ինձ տանջում էին, որ ես ասում էի, ընկերներս ինչ կմտածեն, որ ես ապաշխարեմ, որ հավատացյալ դառնամ, ընկերներս ինչ կմտածեն, բայց գիտեք, ասեմ ձեզ անկեղծ, ու գիտես շատ անգամ պատկերներն ա գալի, ով կմտածի, եթե հանգարց մտածի, անգամ դեմքեր, անգամ անունները գալիս, ով ինչ կմտածի, ու անցել է տասնքանի տարի, 2005 թվականից եմ ապաշխարել, մոտ 14 տարի արդեն անցել է, համարյա բոլորում, որ մտածում էի, ով ինչ պետք է ասի, համարյա բոլորին բերել եմ եկեղեցի,
համարյա բոլորը ապաշխարել են։ Գիտես Սատանայի սուտն է, որ այս ինչ ինչ կմտածի, այն ինչ է ինչ կմտածի, ու ես ասի, ով ինչ ուզում այն մտածի, ես գնում եմ Քրիստոսին ծառայելու, իմ տղամարդկությունը, իմ համարձակությունը, իմ դուխավիկությունը, ես ցույց կտամ Քրիստոսին հետևելու, Քրիստոսի հետևից գնալու, ու ես ոնց որ այդ բերը կցեցի իմ վրայից, ով ինչ ուզում եմ մտածի, ու ասեմ ձեզ մի բան, ես մտածում եմ, ես ախր գողությունով եմ ապրում, հարցեր լուծելով եմ ապրում, սա մի պրոբլեմ ունի, նա մի պրոբլեմ ունի, գալի ինձի դիմում էին, ես այդ հարցերը լուծում էի, ինձանից այդտեղ բաժին ունեի, ֆինանսներս այդտեղից էր գալի, գողությունից էր գալի, ասում էի, եթե ես այս ամեն ինչը թողեմ, բա որտեղից ինձ ֆինանսներ, բա որտեղից ինձ ապրելու գումար, ո՞նց եմ անելու, ու թվում է քեզ, որ Հիսուսը կանչում է քեզի, ոչ թե կանչում է ապրելու, այլ կանչում է մեռնելու, բայց ես ձեզի անկեղծ եմ ասում, այսօր ոչ գողանում եմ, ոչ աշխատում եմ, բայց այն ժամանակվանից 100 անգամ լավ եմ ապրում օրհնված, այն ժամանակվանից ավելի լավ մեքենաներ եմ քշում, քան այն ժամանակ, այն ժամանակից ավելի լավ ընտանիք ունեմ, քան որ մտածում էի, շատ-շատ բաներ ուղակի, թող ոչ ոքի չգայտակղի, գնացեք, վկայեք, անհնարին հնարավոր կար անի Աստված, Տերը բարի է, ու Տերը եթե կանչում է քեզ ինչ որ ծառայության մեջ հավատարիմ լինես, խոնարհվի, խնդրում եմ, մի մտածի, որ կմեռնես, սկզբից Սատանան է խաբում, ասում է, Հիսուսի ասածները արիր, կմեռնես, էլ ինչի ես պետք է, որ մեկ-մեկ ասում եմ, ոչ ծխես, ոչ խմես, աղբեր, ոչ լևի գնասելում ես պետք, դե ասա գնանք մեռնենք, այո, մենք գնում ենք մեռնելու, բայց մեղքի համար, մենք գնում ենք մեռնելու, բայց Սատանայի համար, այո, մենք մեռնում ենք այս աշխարհի համար և սկսում ենք ծնվել ու ապրել ու կյանք ունենանք Քրիստոսի համար ու ավետարանի համար, ամեն, փառք Հիսուսին, սիրելի Հիսուս, մենք գոհանում ենք քեզանից քո ողորմության ու գթության համար, շնորհակալություն ենք հայտնում Տեր, որ փրկում ես ամեն մեղավորին, որի համար անհնարին է թվում Տեր իմ Աստված փրկությունը, և խնդրում եմ հիմա մտքիդ մեջ բեր այն բոլոր մարդկանց, որոնց համար երբևիցե ուզում ես, որ փրկվեն, կամ երբևիցե աղոթել ես, որ փրկվեն, խնդրում եմ հիմա բեր քո մտքի մեջ, քո աղոթքի մեջ նրա անունը, նրա հայացքը, նրա անձը, բեր Քրիստոսի առաջ հիմա միաբան աղոթենք նրա փրկության համար, որի հետ երկար աշխատում ես, բայց նա մերժում է, որի հետ երկար ավետարանը խոսում ես, բայց նա առհամարում է, խնդրում եմ հիմա ժամանակն այս հոգին բաց թողենք նրանց փրկության վրա, սիրելի Հիսուս, փառք ենք տալիս քեզ, և ես խնդրում եմ Տեր, ոնց որ իմ համար էր դժվար ու անհնարին թվում, թե ես ոնց կփոխվեի, ես ոնց կապաշխարեի, ես ոնց հավատացյալ կլինեի Տեր, այնպես այս մարդկանց համար իմ քույրերիս ու եղբայրներիս մտքի մեջի, Տեր իմ Աստված, այս մարդկանց համար, աղոթքի մեջի այս մարդկանց համար աղոթում ենք և բերում ենք քո առաջ, և խնդրում ենք, որ անհնարինը հնարավոր դարձնես, և օրերից մի օր մենք նրանց էլ տեսնենք քո ծառայության մեջ, քո խոսքի մեջ, քո ավետարանի մեջ լողալուց Տեր, Հիսուս Քրիստոսյանով թող փրկվեն, դարձի գան և ծառայեն քեզ Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք սիրելի Հիսուս, փառք ենք քեզ տալիս, փառք ենք քեզ տալիս Տեր, որ դու ունես հոգի, կյանքի հոգի, որ բաց ես թողում ամեն ծարավի վրա և ամեն սոված վրա Տեր, որ ուտեն ու կշտանան, որ ուտեն ու կշտանան ու չսովածանան, խմեն ու չծարավեն Տեր, կյանքի ջուրը Տեր, Հիսուսյանով, ովքեր որ տներում են Տեր իմ Աստված, այո, և ամեն են ասում քեզ, բայց քալ չեն անում քո ավետարանի ճշմարտության մեջ ապրելու, մենք խոսում ենք իրանց կյանքերի վրա էլ, որ ասենք հետևեք Հիսուսին, թողեք ձեր դիվանիները Հիսուսի համար, թողեք ձեր զբաղմունքները, թողեք ձեր կուրքերը Հիսուսի համար, թողեք ձեր կախվածությունները Հիսուսի համար, թողեք ձեր կռապաշտությունները Հիսուսի համար, մի վախեցեք, չեք մեռնի, եթե մեռնեք էլ մեղքի համար միայն կմեռնեք, և կապրեք ճշմարտության համար,
Շնորհակալ ենք քեզ, Հայր, Փառավոր Իսուս, օրհնիր քույրերիս, օրհնիր եղբայրներիս, եւ ես այս հոգին, այս թարմության հոգին փչում եմ քու եկեղեցու վրա, փչում եմ ամեն անձի վրա, թող լինի նրանց կյանքում կյանք, թող լինի նրանց կյանքում թարմություն, թող հիասթափությունը պարտվի եւ զորությունը թաքնեն Տեր, ոչ թե հերթական ծառայությունը լինի, ոչ թե անհավես, այլ հավեսով գան քո տան մեջ, զորացած գնան ազգերին պատմելու քո վկայությունները Տեր, Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալ ենք Տեր, Փառք ես Հիսուս, Հալելույա, ամեն, եկեք ողջունենք Հիսուսին, Հալելույա, Փառք ես Տեր Հիսուս ջան, Հալելույա, ամեն,